Այնուամենայնիվ որոշ մտքեր հնչեցին, որոնք վերաբերվում էին ոլորտին, դրանց անդրադառնամ, ինչպես նաև կանդրադառնամ ցավում եմ, որ ոչ հարցերի տեսքով, ոչ ելույթների տեսքով հանրության համար կարևոր նշանակություն ունեցող որոշ հարցերի անդրադարձ չեղավ, դրանց նույնպես կփորձեմ շատ հպանցիկ անդրադառնամ։ Նախ պարոն Մինասյանը ըստ էության հանձնաժողովին տալիս է տվեց ավելի շատ ֆունկցիաներ կա գործառույթներ, քան հանձնաժողովը ունի, առավել ևս հանձնաժողովի նախագահին, հանձնաժողովի նախագահը ընդամենը ես իմ խոսքում էլ նշեցի, հանձնաժողովի անդամներից մեկն է եւ ընդամենը մի քանի կազմակերպչական աշխատանքներ է իրականացնում կամ ներկայացուցչական ոչ ավել, եւ ազգային ժողովի ոչ մի падգամավորի եւ ընդդիմադիր խմբակցություններից եւ իշխանական խմբակցությունից արգելված չէ ցանկացած պարագայում որևէ հաշվեկնություն ուսումնասիրել կամ այդ հաշվեկնության որոշակի արդյունքների հետևից գնալ, հարցումներ անել, ինքս պատրաստ եմ ցանկացած նման մտահոգություն, որը կառաջանա մեր գործընկերների կողմից, հատկապես ընդդիմադիր, պատրաստ եմ աջակցել ամբողջությամբ եւ դա կլինի եւ հանրային քննարկումների միջոցով եւ լսումներ կազմակերպելու միջոցով եւ ազգային ժողով հրավիրենք համապատասխան պատկան մարմինների ներկայացուցիչներին, որպեսզի առավել մանրամասն մեզ տան այս կամ այն հարցի վերաբերյալ պարզաբանումներ։ Հաշվեկնությունների մասին խոսք գնաց, այո, այդ դրվագների մասին խոսք գնացել է, դրա մասին այս ամբիոնից էլ ենք խոսել, այդ դրանց արդյունքների մի մասով քրեական գործեր կան այս պահին հարուցված եւ իհարկե այստեղ անելիքները շատ են, առավել ևս այն մասով, թե ինչ ուրեմն վերջնարդյունքներ են դրանք վերջի վերջո ունեցել։ Ազդեցության գնահատականի մասով ես խոսեցի իմ խոսքում, ամբողջ ժողովին համաձայն եմ եւ իմ խոսքի իմաստը էությունը նրանում է կայանում, որ օրենքները ընդունելիս նաեւ այո ես համաձայն եմ, որ եթե ազգային ժողովի փորձագիտական կարողությունները մի օր մեզ թույլ տան, լավ կլիներ, որ ցանկացած օրենք ընդունելուց առաջ մեզ տային նաեւ եզրակացություն, թե դա բյուջեի վրա ինչպիսի ազդեցություն կարող ունենալ կարճաժամկետ կտրվածքում, միջնաժամկետում, երկարաժամկետում բոլոր օրենքների մասով։ Խոսք գնաց COVID-ի մասին եւ պարգևավճարների մասին։ Չեմ կարող չանդրադառնալ COVID-ի դեմ պայքարի հետ կապված, գիտեք, էլի այս դահլիճում այս մասին պետք է անդրադառնամ։ Անցած տարի ընդդիմությունը ստեղծել էր հանձնաժողով, ուսումնասիրել է, ինչ որ, չգիտեմ, արդյունքները պետք է ուսումնասիրել, բայց դե գիտենք նորից ինչպես տեղի ունեցավ այն ինչպես միշտ, այսինքն պետք է կարծում եմ ասել մի բան, հետո կարողանալ դրա տակից դուրս գալ, սա շատ կարևոր է, որովհետև ժողովուրդը վերջի վերջո տեսնում է եւ եթե մենք ինչ որ կասկածներ ենք հրապարակային հայտարարում, լավ կլինի, որ դրանք գոնե ինչ որ չափով ունենան իրականության հետ առնչություն։ Ինչու եմ ասում սա, որովհետև ամբողջ անցած տարի մեզ մեղադրում էին, որ Հայաստանում COVID-ի հետ կապված խայտառակ իրավիճակ է, շուտով սով է լինելու եւ այլն, վերջում պարզվեց եւ վերջնարդյունքում պարզվեց, որտեղ ամեն մի process այնուամենայնիվ ժամանակի մեջ է պետք գնահատել, որ Հայաստանը այսպես ասենք միջին տեղերում է աշխարհում, երբ որ այդ ցուցակն ենք նայում եւ մեզանից առաջ տասնյակ զարգացած երկրներ կան, որտեղ իրավիճակը շատ ավելի վատ է, տասնյակ 4-5 տասնյակ, ընդ որում դրանց մեծ մասը, ելի եմ կրկնում, զարգացած երկրներ, այդ թվում արևմտյան զարգացած երկրներ։ Պարգևավճարների հետ կապված շատ է խոսվում, ինչ որ թվեր են բարձրագույն հնչում 100-120 միլիոն դոլար եւ այլն։ Էլի վերջում պարզվեց, որ նման բան չկա, ամբողջ տարվա ընթացքում հարկերը հանած ընդամենը 35 միլիոն դոլար պարգևավճար էր բաժանվել, այն էլ 20,000 մարդու։ 20,000 մարդու 35 միլիոն դոլար, ամեն քաղաքացուն միջինը 70,000 դրամ, այսինքն 20,000 մարդու մեջ եղել է մի քանի տասնյակ բարձրաստիճան պաշտոնյաներ, բայց այդ մարդկանց մեջ եղել են նաև հարյուրավոր մասնագետներ, ավագ մասնագետ, գլխավոր մասնագետեր, բաժնի պետեր, վարչության պետեր, վարչության պետի տեղակալներ, մաքրուհիներ, պահակներ, Այս 20,000 մարդ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են եւ այո այդ մարդկանց աշխատավարձը քանի որ ցածր է իրենց կատարած աշխատանքի համեմատ եւ մենք այդ մարդկանց միջինում 70,000 դրամ ամսական տվել ենք պարգևատրում ես կարծում եմ որ սա արդար է առաջին հերթին այն մարդկանց հանդեպ որոնք որ իրենց ծառայությունն են մատուցում մեր երկրին մեր պետությանը սկսած այո ազգային ժողովի աշխատակազմում աշխատող մարդկանցից որոնք որ իրենց աշխատանքով
մի մասը մասնագիտական, մի մասը ոչ այնքան, մյուս մասը ընդհանրապես ոչ մասնագիտական, օգնում են մեզ, որպեսզի մենք ավելի արդյունավետ աշխատենք։ Կարծում այդ մարդկանց նույնպես պետք է գնահատել, ինչը պետությունը գնահատել է, նոր կգա նոր պետական բյուջեն, եթե մենք կորոշենք այլ բան, մենք միասին կարող ենք որոշել։ Այնուամենայնիվ իմ կարծիքը այդ մասով դա է եղել։ Խոսեմ մի փոքր էլ խոսեմ փոխարժեքի մասին եւ ընդհանրապես վարկավորման մասին, որը քիչ թե շատ ոլորտին առնչվում է, ես կուզեի, որ նման հարցեր հնչեին։ Ամենակարևորը այստեղ պարոն Թունյանը դրա մասին խոսել է, որպեսզի որոշ նուրբ հարցերի շուրջ մենք ունենանք կոնսենսուս, հա, օրինակ այս ոլորտի հետ կապված այդպիսի նուրբ հարցերից է փոխարժեքը ենթադրենք, հա, երբ որ մենք բաց սպասումներ ենք մեր ելույթներով առաջացնում հասարակության մոտ, հասարակությունը կարող է դրանից ըստ էության դրան արձագանքել եւ վերջնարդյունքում ինքը տուժել, հա, օրինակ երբ որ դոլարի կուրսը բարձրացել էր մի պահ հասել էր 520-ի եւ ես տարբեր գրառումներ էի կատարում, մի հարցազրույցից մյուսին էի գնում եւ նշում էի, որ իջնելու է կուրսը, որովհետեւ չկան դրա համար, դրա բարձր լինելու համար անհրաժեշտ պայմաններ, պահանջներ, սա ընդամենը, այսպես ասենք, քաղաքական անորոշությունով է պայմանավորված, կային ընդդիմադիր գործընկերներ, ցավով եմ նշում, ասում էին գնացեք շուտ դոլար առեք, որովհետեւ վաղը դառնալու է 550 560 դրամ։ Եվ որոշ քաղաքացիներ ցավոք սրտի լսեցին այդ մարդկանց, գնացին 550 կամ 530 դրամով առան դոլար, որպեսզի մի ամիս հետո 480-ով փոխարկեն նորից եւ արդյունքում ամեն դոլարի մեջ կորցնեն 30-40 դրամ։ Սրա արդյունքում ով տուժեց։ Այն մասնագետները միևնույնն է չտուժեցին, որտեղ իրենք ամեն ինչ հասկանում են, բայց սրա արդյունքում տուժեց Հայաստանի Հանրապետության այն քաղաքացին, ով չուներ առանց այն շատ եկամուտ, ինչ որ խնայողություններ ուներ, որը պահել էր արտարժույթով եւ այդ փոխարկման արդյունքում իր եկամուտների մի մասը կորցրեց։ Ես կարծում եմ, որ այն հարցերում, որտեղ հասարակության շահը առավել կարևոր է, մենք պետք է զգուշավոր լինենք։ Մենք կարող ենք իհարկե դուք ունեք մտահոգություններ, կարող ենք գալ քննարկել, հրավիրենք կենտրոնական բանկին, վերահսկիչ պալատին եւ այլն, բայց երբ որ տեսնում ենք, որ դա կարող է վարկագծի վրա բնակության ազդել, իսկ այդ վարկագիծը վերջնարդյունքում բերել իրենց եկամուտների պակասեցման, այս հարցում մենք պետք է որոշակի զգուշություն ցուցաբերենք։ Կարդ ուզում եմ խոսեմ պատասխանատու վարկավորման մասին։ Սա շատ կարևոր է, որովհետև մենք շատ ենք խոսում վարկերի մասին, բերծված պարտավորությունների մասին, բայց կարևոր է նաև հասարակության ժողովրդի վերցրած վարկերը։ Ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին եւ ինչու՞ չէ նաև ամբողջ ֆինանսավարկային բլոկին անցնել պատասխանատու վարկավորման։ Ինչ է նշանակում պատասխանատու վարկավորում։ Դա նշանակում է, որ մենք իրապես պետք է համոզված լինենք, որ քաղաքացին նպատակային է օգտագործելու այդ գումարը, կարողանալու է հետ վերադարձնել, որ վարկը չի դառնալու նրա ընտանիքի, այսպես ասենք, դժբախտության պատճառ, որ ֆինանսական այդ միջոցն է վերցնելով ել ավելի լավ իր կյանքի որակը բարելավելու է։ Եթե վարկը վերցվում է դրվում է օրինակ առողջապահության մեջ, կրթության մեջ, կապիտալ, ուրեմն հիմնական միջոցների մեջ, որոնք իր կյանքի որակը կարող են բարձրացնել, բնականաբար նման վարկավորումը, եթե անհրաժեշտ նաև պայմանները կան, որ եւ երևում է, որ կարողանա քաղաքացին այդ վարկը, այսպես ասած, մարել ժամանակին, ապա բնականաբար պետք է խրախուսել նման վարկավորումը։ Իսկ սպառողական վարկավորման այն հատվածը, որը հայտնի չէ, թե արդյոք քաղաքացին կկարողանա իր պարտավորությունները ըստ էության մարել թե ոչ, մենք այստեղ պետք է, ես կոչ կանեմ մեր քաղաքացիներին ամեն անգամ վարկային պարտավորություններ, նման պարտավորություններ ձեռք բերելիս եւս մեկ անգամ մտածել, որովհետեւ սա շատ կարեւոր է։ Եվ մի փոքր էլ գնաճի մասին, սա նույնպես շատ կարեւոր է եւ ցավում եմ, որ սրա մասին էլ քիչ խոսեցինք կամ ընդհանրապես չխոսեցինք։ Միջնաժամկետում գիտեք, մեր կենտրոնական բանկը իր գնաճային ուրեմն թիվը 4% է եւ հիմա մի փոքր այս տարվա դրությամբ 4%-ից ավելացել ենք, բայց միջնաժամկետում բոլոր կանխատեսումները նրան, միջնաժամկետը 3 տարին է, բոլոր կանխատեսումները գնում են նրան, որ մենք կգանք, այսպես ասած, 4% գնաճի սահմանին, նույնիսկ ավելի ներքև, այդ եւ այստեղ ամենակարևորը մի 3 հիմնական պատճառ կա, առաջինը որոշակիորեն գնաճային սպասումների ապախարսխումն է եւ կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը որոշակիորեն բարբերաբար բարձրացնելով
փորձում է ըստ էության գնաճային սպասումները խարսխել, հաջորդը իհարկե պահանջարկի որոշակի ուրեմն գերտաքացումն է, որը իր հերթին բերել է նաև առաջարկի նաև ուրեմն ավելացման, այսինքն այստեղ նույնպես ազդել է գների ուրեմն ավելացման վրա, բայց պետք է նշել, որ միջազգային, երբ որ տարբեր երկրների գնաճը ինֆլյացիան նայում ենք, տեսնում ենք, որ Հայաստանը բավականին լավ վիճակում է, այսինքն ընդհանրապես աշխարհում սննդամթերքի գներն են ավելացել, պարենային ապրանքների գներն են հատկապես ավելացել, մի շարք հատկապես ապրանքներ առաջին անհրաժեշտության հատկապես եւ հիմնականում այդ պատճառով է եւ ուզում եմ նշել, որ լավատեսությամբ նշել, որ բոլոր կանխատեսումները նրան են գնում, որ այդ գնաճը գնալով դեպի անկում է գնալու եւ մենք վերադառնալու ենք ավելի ցածր գնաճային գոտի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող